Դեռ ամիսներ առաջ Star News առաջիններ հանդես եկել բացառիկ նորությամբ հայտնելով, որ Աննա Սիմոնյանն ու Մովսես Երեմյանը ամուսնալուծվել են։ Մինչ այս պահը ոչ Մովսեսը եւ ոչ էլ Աննան ոչ հաստատել եւ ոչ էլ հերքել են այդ լուրերը։ Փոխարենը Աննան բավականին ակտիվացել է սոցիալական հարթակներում եւ հաճախ է հանդես գալիս նոր հրապարակումներով։ Օրերս էլ համացանցում տարածվել էր մի տեսանյութ, որտեղ երևում էր, որ շուտով նրանք հանդես են գալու համատեղ նախագծում։ Իդեպ սա բաժանման լուրերից հետո նրանց առաջին համատեղ հրապարակումներ, սակայն դեռևս հայտնի չէ, թե ինչ կերպարներ են նրանք կերտելու տվյալ նախագծում։ Հիշեցնենք նաև, որ սրանք Մովսես Երեմյանի առաջին հարաբերությունները չեն, որ հայտնվում են հանրության ուշադրության ու քննարկման կենտրոնում, սակայն ի տարբերություն այժմյան իրավիճակի, Անի Երանյանի հետ հարաբերությունների ավարտից հետո Մովսեսը չէր խուսափում խոսել այդ թեմայով։ Ժամանակին Անի Երանյանը իր հերթին նույնպես խոսում էր իր և Մովսեսի բաժանման, ինչպես նաև իրենց հարաբերությունների մասին։ Կարծում եմ, որ կինն ավելի շուտ է հասունանում, քան տղամարդը։ Կարող են կինն ու տղամարդը լինել 20 տարեկան, սակայն իրականում կնոջ մտածելակերպը համապատասխանի 25 տարեկան մարդու մտածելակերպին, իսկ տղամարդունը ոչ ու բացարձակ պետք չէր այդքան շատ տեղեկություն տալ իմ անձնականի մասին, դա միանշանակ սխալ էր։ Հիմա այդպես հաստատ չեմ անի։ Ես այն մարդն եմ, ով սխալների վրա սովորում է։ Կան մարդիկ, որոնք չեն սովորում եւ շարունակ նույն սխալներն են կրկնում։ Ես սովորում եմ եւ ես չեմ վախենում ասել, որ սխալվել եմ, չեմ վախենում ասել կներես, եթե ես եմ մեղավորը։ Այդպես է ճիշտ։ Մովսեսից բաժանվելը կտրուկ որոշում էր։ Հաճախ մենք կտրուկ ենք դառնում ելնելով մեր ինքնապաշտպանությունից։ Կարծում եմ, ես ժամանակին ավելի շատ էի ինքնապաշտպանվում, քան հիմա, ու մի քիչ էլ թքած ունեմ։ Ժամանակին այդպես չէր իմ կյանքն, այնպես է ստացվել, որ 18 տարեկանից նկարահանվում եմ։ Ես հասկացա, իմ կյանքով չեմ ապրում, ինչը լուրջ անդրադառնում է ինձ վրա։ Ես նեղացնում եմ իմ հոգուն։ Որոշեցի ապրել իմ կյանքն այնպես, ինչպես ուզում եմ։ Ես դրանով չեմ անում այնպիսի բան, որ այլ մարդկանց վատ լինի, չեմ վիրավորում։ Մոսկվան ինձ շատ լավ բան սովորեցրեց՝ սառը լինել։ Շատերն ասում են, ոնց կարելի է ապրել Մոսկվայի սառը մարդկանց մեջ, բայց իրենք մի շատ լավ գիծ ունեն, անկեղծ են, քեզ ոչինչ չեմ պարտադրում, իրենք էլ քո առաջ ոչինչ պարտավոր չեն, ես դա շատ եմ սիրում։ Գուցե Մոսկվայի շնորհիվ ես էլ եմ ավելի սառը դարձել, բայց ես ուզում եմ մի քիչ ավելի շատ իմ հոգին սիրել, քան թույլ տալ, որ ուրիշներն իրենց լավ զգան։ Ինձ լավ ճանաչողները գուցե կարծում են, մեծամտացել եմ, բայց ես կարող եմ հակառակն ասել։ Հիմա ավելի հաճախ եմ ժպտում, ավելի ջերմ եմ մարդկանց հետ, հոգեվիճակս ավելի հանգիստ է, ներսիս գույները շատացել են, ես գտել եմ ինձ ու կարողանում եմ մենակ երջանիկ լինել։ Առաջ այդպես չէր, ես չէի կարողանում մենակ երջանիկ լինել, եթե մենակ էի մնում, պետք է ընկերներիցս մեկի հետ շփվեի, հետաքրքրություն գտնեի։ Իսկ հիմա եկել եմ այն կետին, որ կարողանում եմ ինքս ինձ հետ ժամանակ անցկացնել ու դրանով երջանիկ լինել։ Երբեմն տեղի եմ տալիս արցունքներին, կարոտին, բայց ընդամենը մի քանի րոպե են տևում։ Ես հիմա տեղի եմ տալիս իմ էմոցիաներին ու դա շատ լավ է, որովհետև ժամանակին ես այդ մասին չէի խոսում, անգամ երբ մենակ էի լինում, զսպում էի հուզմունքս, որովհետև մտածում էի, ես ուժեղ եմ, չպետք է լացեմ։ Հիմա հանգիստ թույլ եմ թողնում էմոցիաներս, եթե այս պահին հոգիս ուզում է լացել, պիտի լացի։ Եթե ուզում է զանգել ասել «Մամ, ես քեզ կարոտել եմ», զանգելու է եւ ասի. «Մենակ ապրելը նաեւ լավ կողմ ունի. Ես սկսեցի ժամանակ տրամադրել ու ավելի լավ ճանաչել ինձ, կյանքի մասին խորհել. Ամենակարևոր բանն այն էր, որ գտա ինձ ու ինձ հետ մենակ լինելու լիարժեքությունը. Միշտ եմ տրամադրության մարդ եղել, հիմա ավելի. Կարող է հիմա շատ ուրախ խոսեմ, մեկ էլ մի պահ ահա որ տխրեմ. Բացի այդ, ամեն ինչ սկսել է շատ շուտ անհետաքրքիր դառնալ, ձանձրացնել ինձ. Այն ժամանակ կարող է թաքցնեի ձանձրույթս, հիմա չեմ կարողանում. Եթե պիտի մռուչներս կախ նստեմ, մարդս գա, ավելի լավ է անկեղծ լինեմ. Առաջ հիասթափվում էի, որովհետև չէի սպասում, որ տվյալ մարդը նման բան կանի։ Հիմա բոլորից ամեն ինչ սպասում եմ և չեմ հիասթափվում, նույնիսկ մտերիմներից։ Ես կողքիս ունեմ հարազատ ու սիրելի մարդիկ, որոնց հետ շատ ջերմ հարաբերություններ ունենք, ուղղակի եթե ինչ-որ բան այն չգնա, ես անակնկալի չեմ գա, ինչպես առաջ։ Ինձ համար երջանկությունն ամուսնանալու մեջ չէ։ Ես հասկացա, որ երբ անձնական կյանքդ բաց է սպահում, մարդիկ մտնում են նաև այն դաշտ, որը քոնն է, ասում են, դե դու հանրային մարդ ես, ու սկսում են մտնել այն տեղերը, որտեղ պետք չէ։ Դրա համար հասկացա, որ այնինչ իմնա, պետք է միայն ինձ պահեմ, երբ գա պահը,
որ մարդիկ պետք է ինչ-որ բան իմանան, մարդիկ կիմանան այդ մասին, որպես դերասանուհի մարդիկ տեսնում են կամ չեն տեսնում իմ գործունեությունը, որպես մարդ տեղ կա այնքան, որքան ես եմ թույլ տալիս, մնացածն իմ կյանքն է, ինչպես կուզեմ կապրեմ։ Հենց այդ նույն շրջանում Մովսեսը եւ Աննան հիմնականում միասին էին ներկայանում այս կամ այն նախագծում, նրանց համատեղ նախագծերը բարձր դիտողականություն ունեին, իսկ սոցիալական ցանցերում արված հրապարակումները անմիջապես տարածվում էին ու բազմաթիվ հավանումների արժանանում։ Աննի Երանյանը նույնպես շարունակում էր իր ստեղծագործական գործունեությունը, հանդես գալով մասնավորապես մի շարք վարկանշային նախագծերում։ Ինձ համար կարևորն այն է, որ կերպարս հետաքրքիր լինի նրանից սովորելու բան ունենամ, նրան տալու բան ունենամ։ Ես երկարատև նախագծեր չեմ սիրում, որովհետև սկսում եմ ձանձրանալ, կերպարս տալու բան էլ չի ունենում, երբևէ իմ ընկերական հարաբերությունները չեն ազդել իմ մասնագիտական առաջխաղացման վրա։ Հեռուստադիտողը սիրեց կերպարը, հետաքրքրվեց նրանով, արդյունքում կերտվեց այս ճանապարհը։ Ես շատ ընկերներ, ծանոթներ ունեմ այս ոլորտում, սակայն երբևէ որևէ մեկը չի կարող ասել, որ ես դիմել եմ իրենց ինձ նկարահանելու համար։ Ամեն բան ինքնըստինքյան է եղել, ինձ հրավիրել են, իմ կերպարները եղել են գլխավոր նախագծերը, որտեղ ես ներգրավված եմ եղել, եղել են ռեյտինգային։ Դա ստացվել է բախտի բերմամբ թե պատահմամբ։ Բնականաբար ես ջանք եմ գործադրել, որ կերպարս լավ ստացվի, նախագիծը հաջողի, բայց իմ աստղը միշտ շողացել է և դա եղել է պատահաբար։ Ես երկրորդ կուրսում էի սովորում, երբ առաջին անգամ ստացա զգուշացեք փողից 8 սերիանոց ֆիլմաշարում նկարահանման հրավեր։ Այդ ժամանակ խիստ դրված էր ինստիտուտում, որ չպետք է նկարահանվել, չէր կարելի ու վերջ, բայց դա իմ որոշումն էր և ես չեմ փոշմանում իմ որոշման համար։ Ցանկացած գործում ամենակարևորը պրակտիկան է, կարևորագույն որոշումներն իմ կյանքում ես եմ կայացնում։ Նկարահանման որոշումը ևս բացառություն չէր, տարիքը կապ չունի այս պարագայում, եթե դու անում ես ինչ-որ գործ, դու ուզում ես ճանաչվել ու գնահատվել։ Ես երբեք չեմ ասել, թե գիտեք, ինձ համար կարևորն ամբողջ օրն աշխատելը և ճանաչված չլինելը։ Յուրաքանչյուր դերասան սկսում է այդ ամենը ճանաչման համար, ոչ մի դերասան կամ դերասանուհի չի սիրում չգնահատված և չճանաչված լինել։ Իհարկե կան դերասաններ, ովքեր տարիներ շարունակ աշխատել են, բայց իրենց դա ճանաչում չի բերել, եթե նրանց դա դուր է գալիս, ապա ինձ ոչ, առաջին հերթին ճանաչում, երկրորդ փորձ։ Աննին Մոսկվա տեղափոխվելու երկու փորձ ունեցավ, առաջին անգամ չդիմացավ ու վերադարձավ, քանի որ այդ փուլում նրան Հայաստան կանչող կարևոր բան կար, անձնական հարաբերությունները։ Երբ երկրորդ անգամ Մոսկվա մեկնելու որոշում կայացրեց, մեկնեց ու մնաց, խոսակցություններ կային, որ այնտեղ դերասանուհուն պահող ամուր հիմք կար, կրկին անձնական հարաբերությունները։ Աննին սակայն հերքել էր այս խոսակցությունները։ Իրականում այդպես չէր, ես իսկապես հանգստություն էի գտնում Մոսկվայում, չեք կարող պատկերացնել, թե ինչպես էի հանգստանում ուղակի մետրո մտնելուց, քաղաքում շրջելուց։ Նույնիսկ մեկ օր նկարահանում չունենալու դեպքում Տոմս էի գնում ու մեկնում Մոսկվա, երբ արդեն Մոսկվայում էի, կարող էի հանկարծակի Տոմս գնել ու մեկնել մի ուրիշ երկիր, պայմանավորված իմ տվյալ պահի հոգեվիճակով։ Մովսեսի ու Աննի մասին ժամանակին խոսում էին բոլորը, նրանք ամենասիրված աստղային զույգն էին։